Պարուհի Սոֆի Դևոյանն Instagram-ի ռեջիստորի հատվածում պապիկի բժշկական գիտությունների թեկնածու դոցենտ Գեորգի Պողոսյանի հետ արխիվային լուսանկարեր ապարակել։ Մեկ տարի առանց քեզ։ Լուսանկարինքից գրել է Սոֆին։ Հիշեցնենք, որ Գեորգի Պողոսյանը մահացել է 2021 թվականի ապրիլի 4-ին։ Նա հաղթահարել էր կորոնավիրուսը, բայց առավոտյան սիրտը կանգ առել։ Նշենք, որ բժիշկը 74 տարեկան էր, իմ ամենաբարի պապիկ, Աստված հոգիդ լուսավորի, միշտ զգալու ենք քո կարիքը։ Երբեք ին ոչ մի միջոցառում բաց չէր թողնում ու ամեն անգամ ավելի է երջանկանում իրեն տեսնելով ներկաների շարքում հպարտ կանգնած։ Երբեք չէի մտածի, որ ամեն բան այսպես կվերջանա։ Չգիտեմ ինչ գրեմ, մի բան կասեմ, քանի դեռ ունեք հնարավորություն ձեր հարազատ մարդկանց ասելու, որ սիրում եք կամ պարզապես գրկելու։ Պահը բաց մի թողեք, միգուցե հետո ուշ լինի։ Պապիկի մահից հետո գրել էր Սոֆին։